Իդեպ, ՔՊԱ-ականների տունը չէ, կռիվ չէ, մեխինդ մե ուրախություն է ընկել։ Պատճառն էլ այն է, որ կարողացել են Ադրբեջանի տարածքով ռուսական եւ ղազախական ցորեն բերել Հայաստան։ Էկոնոմիկայի նախարարն անձամբ է գնացել դիմավորելու ցորենի առաջին խմբականակը։ ՔՊԱ-ականներն էլ ողջ թիմով լծվել են դարի ձեռքբերումը գովելուն եւ մատի փաթաթան սարքելուն։ Կարճ ասած, նախընտրական ցորեն։ Հարց է առաջանում, երբ Հայաստան է մտնում օրինակ վիետնամական բրինձը, ինչու Գևորգ Պապոյանը աղուհացով չի գնում այն դիմավորելու, եւ ինչու ՔՊԱ-ականները ստատուսներով չեն հայտնում, որ բրինձ ենք ստացել։ Պատասխանը պարզ է, քանի որ այն չի գալիս Ադրբեջանով։ Իսկ ինչու է ցորեն է եկել Ադրբեջանի տարածքով, քանի որ ՔՊԱ-ական իշխանությունը հանձնել է Արցախը, որը Հայաստանին մատակարարում էր ցորենի ներքին պահանջարկի շուրջ 30%-ը։ Հանձնել Արցախն ու ուրախանալ, որ Ադրբեջանը թույլ է տվել իր տարածքով ռուսական ցորեն ներկրել, կարող է միայն ՔՊԱ-ական իշխանությունը։ Սակայն ցորենի այս մուտքը որպես խաղաղության ցուցիչ ներկայացնող ՔՊ-ին փոքրիկ հիշեցում։ 2023 թվականին պատերազմից ընդամենը մի քանի օր առաջ Ադրբեջանն Աղդամի ճանապարհով ալյուր էր ուղարկել Արցախ, որպես բարի կամքի դրսևորում իր կողմից շրջափակված արցախցիներին։ Դեպքից ընդամենը մի քանի օր անց Արցախում այլևս հայ չկար։ Ադրբեջանով տարանցման համար պարտադիր էր զոհել 5000-ին, տեղահանել 150 000-ին եւ հանձնել ավելի քան 12 քառակուսի կիլոմետր։